Ստեցոնի անվան 24-րդ միջազգային էկոլոգիական իրավունքի դատախաղ մրցույթի տարածաշրջանային փուլին մասնակցել են Արցախի Մայրբուհի, Երևանի պետական եւ հայ-ռուսական համալսարանների թիմերը։ Հեղինակավոր դատախաղի անցկացման հայտը ներկայացրել է Ստեփան Ակերտը։ Դատախաղը նախադեպ չնացող միջոցառում է Արցախի հանրապետության համար եւ ԱՌՊՀ թիմի համար։ Արցախի պետական համալսարանը իր վրա է վերցրել այդ մեծ բեռը կազմակերպելու նմանատիպ միջոցառում, այն էլ անգլերենով, հետեւաբար ԱՌՊՀ թիմը մի կողմից պետք է իրեն փորձեր անգլերենում, երկրորդը պետք է փորձեր նաև ձևակերպել և ներկայացնել իր գիտելիքները միջազգային իրավունքի և շրջակա միջավայրի միջազգային իրավունքի ոլորտում։ Դատական գործը վերացող արջի տեսակի մասին է, ավելի կոնկրետ երկու երկրների հարաբերություններում առկա խնդրի, պայմանավորված կենդանու տեղափոխման հետ։ Ընդ որում վերացող արջի տեսակը երկրներից մեկի խորհրդանիշն է, ինչը դատական գործի կարևոր հանգամանքներից է։ Երևանի պետական համալսարանի Ստաթևիկ Սողոյանը կարծում է, որ միջազգային իրավունքի ուսումնասիրման համար թեման կարևոր է։ Միջազգային հարթակներում կայանալու, լեզվի իմացությունը զարգացնելու, ինչը չէ հասկանալու այլ երկրներում այլ իրավաբանների մտածողությունը և կայանալու, հասկանալու, որ մեր իրավունքը մի ընդհանուր համաշխարային իրավունքի մաս է ու հասկանալու ընդհանրապես իրավունքի տրամաբանություն ու էությունը ամբողջ աշխարհի իմաստով։ Դատական գործընթացի մասնակիցները խոսում են միայն անգլերենով, սա Ստեցոնի անվան դատախաղ մրցույթի հիմնական պահանջներից է։ Գործի մանրամասներին ծանոթացել են հոկտեմբերին, ուսումնասիրություններ կատարել և ներկայացել դատական նիստին։ Ուսումնասիրելով միջազգային փորձը, կարողանում ենք նաև որպես մասնագետներ տեսնել, թե ինչ կարող ենք անել գուցե մեր երկրում նման աղետները կանխելու համար, քանի որ մեծ ուսումնասիրություն է կատարվում միջազգային պայմանագրերի, միջազգային սովորութային իրավունքի, և այս ուսումնասիրությունը մեզ կարող է օգնել հետագայում մեր երկրի զարգացման նաև համար, մյուս կողմից էլ իրավաբան ենք և մի օր գուցե ներկայանանք դատարանում։ Էկոլոգիական իրավունքի դատախաղ մրցույթի տարածաշրջանային փուլի դատավորները ներկայացնում են ԱՄՆ հայ-իրավաբանական միությունը, ուդի եզրափակիչ դատը տեղի կունենա վաղը։ Նարեկ Սահակյան, Դավիթ Հակոբյան, օր